مشاهدينا المحترمين سلام الله عليكم. نحن هنا في العاصمة الأرمينية ريفان في حوار خاص مع الرئيس الأرميني سيرج ساركسيان. مرحبا بكم سيد الرئيس وشكرا على استضافتكم لنا هنا في عاصمتكم وشكرا للوقت الذي تتيحونه لنا. سيد الرئيس، أنا أبدأ من الحدث الكبير الذي احتضنتموه هنا، هي زيارة البابا فرانسيس. هل إن هذه الزيارة هي زيارة محض دينية أم لها أبعاد ودلالات أخرى؟ Նախ ես եմ շնորհակալ այս հնարավորության համար արաբական աշխարհի լսարանի հետ շփվելու եւ պատասխանելով ձեր առաջին հարցին, պետք է ասեմ, որ այցը եւ կրոնական էր ու նաեւ միջպետական։ Ինչպես հայտնի է, Վատիկանը կաթոլիկ աշխարհի կենտրոնն է, Հռոմի Պապը նաեւ պետության գլուխն է։ Նա Հայաստան է այցելել իմ եւ ամենայն հայոց կաթողիկոսի հրավերով։ Գիտեք, ինքնին փաստը, որ Պապը այս տարի այցելեց Հայաստան, իհարկե շատ կարևոր նշանակություն ունի։ Բայց էությունն ու բովանդակությունն են չափազանց արժևորում Պապի այցելության։ Ինչպես հայտնի է, նա իր ճանապարհորդությունը, իր այցը անվանեց ուխտագնացություն աշխարհի առաջին քրիստոնյա երկիր։ Եվ սա մեծ ազդակ էր կաթոլիկ աշխարհին եւ տնտեսական առումով, իհարկե նաեւ քաղաքական առումով։ Երբ որ զրուցում էինք Սրբազան քահանապետի հետ, ես նրան ասեցի՝ ձեր սրբություն, մենք արդեն 1715 տարի է, որ ինքներս գիտենք, որ աշխարհում առաջինը քրիստոնեությունը որպես պետական կրոն ընդունած պետությունն ենք, բայց ձեր այցով եւ ձեր շուրթերից ընչած բառերով ամբողջ աշխարհը իմացավ, որ մենք առաջին քրիստոնյա երկիրն ենք։ Իհարկե չափազանց կարևոր էր նաեւ այն առումով, որ Պապի հիմնական ուղերձները էին խաղաղության, միջկրոնական համերաշխության եւ հանդարտության։ Ես կարծում եմ, որ մեր տարածաշրջանի բոլոր երկրները այդ ուղերձները պետք է ընդունեն ու նաեւ պատրաստ լինեն իրականացնել։ تفضلتم سيد الرئيس بالقول لهذه الزيارة أهمية سياسية. ما هي الأهمية السياسية لهذه الزيارة؟ Գիտեք, ես կարծում եմ, որ մեր տարածաշրջանը ունենալով միգուցե ոչ շատ ընդարձակ, այսպես աշխարհագրական լինելով ոչ այնքան ընդարձակ աշխարհագրական առումով, այնուհանդերձ էական ազդեցություն ունի ավելի մեծ մեր տարածաշրջանի վրա։ Եվ այն կոնֆլիկտները, այն հակամարտությունները, որոնք գոյություն ունեն մեր տարածաշրջանում, ի վիճակի են մեծանալու, ահագնանալու եւ սպառնալիք դառնալու Եվրոպայի անվտանգության համար, Ռուսաստանի անվտանգության համար, իհարկե նաև դեպի Արևելք։ Եվ այն ջանքերը, որ գործադրում են Ռուսաստանը, Միացյալ Նահանգները, Եվրամիությունը, ի դեմս Ֆրանսիայի, դրանք շատ կարևոր ջանքեր են։ Եվ Պապը, կարծում եմ համենայն դեպս, իր այցով, իր ուղերձներով համալրում է այս ջանքերը։ Պապի այցը Հայաստան դա խաղաղության այց էր։ Պապի այցը Հայաստան խաղաղ համակեցություն քարոզող այց էր։ Պապի այցը Հայաստան հանդուրժողականություն քարոզող այց էր։ هنا عندما زاركم البابا للمرة الثانية يعلن تنديده بما تعرف بالإبادة التي تعرض لها الأرمن من قبل الأتراك في بداية القرن العشرين. أيضا المرة الثانية
هذا الإعلان أو هذا الموقف من قبل البابا يواجه بانتقاد وغضب تركي شديد، لكن هذه المرة الرئيس التركي أردوغان زاد على الغضب بالاتهام بأن الأمر كأنه جزء مما يسمى بالتاريخ الصليبي. كيف تنظرون إلى هذه المسألة؟ Գիտեք, ոչ միայն պապի գնահատականներին են թուրքական իշխանավորները այդպես արձագանքում, նրանք այդպես են արձագանքում, ջղային են արձագանքում բոլոր այն երկրների գործողություններին, որոնք ուղղված են ցեղասպանության ճանաչման հետ, եւ այստեղ մեզ համար զարմանալի ոչինչ չկա։ Շատերը տարակուսանք են հայտնում, թե ինչու անպայման Պապը շեշտեց այդ հանգամանքը, արտաբերեց ցեղասպանություն բառը, բայց եթե քաղաքական գործիչ է կամ հոգևոր գործիչ է կամ ընդհանրապես մարդը, որ ունի համոզմունք, ունի իր պատկերացումները իրերի եւ իրադարձությունների վերաբերյալ, ապա ինչու ինչ որ դեպքերում նա պետք է դրանք պահի, ինչու չպետք է ասի, առավել եւս որ անցյալ տարի Վատիկանում տեղի ունեցած պատարագից ընդամենը շաբաթներ անց որոշ մարդիկ սկսեցին շահարկել իբր թե Պապը փոխել է իր վերաբերմունքը եւ Պապը այլևս ցեղասպանություն բառը չի արտաբերի։ Ես կարծում եմ, որ Պապը այն մարդկանց թվին չի պատկանում, ովքեր ջղային արձագանքների ներքո կամ էլ ինչ որ ճնշումների պարագայում կարող է փոխել իր համոզմունքը։ Պապը դեռևս հոգևոր առաջնորդ էր Արգենտինայում, երբ որ բազմաթիվ անգամ ցեղասպանություն է ասել, երբ որ նա տասնամյակներ շարունակ շփվել է այն մարդկանց հետ, ովքեր մազապուրծ են եղել ցեղասպանությունից կամ հանդիսանում են նրանց զավակները, ինչպես կարող էր նա այդ կերպարվել։ Գիտեք, կարծում եմ գալու է ժամանակ, երբ որ թուրքերը շատ հանգիստ են արձագանքելու այս փաստին։ Ես նկատի ունեմ Թուրքիայի իշխանությունները, որովհետև եթե մի քիչ ետ նայելու լինենք, կտեսնենք, որ 5, 7, 10 տարի առաջ բոլորովին այլ կերպ էին արձագանքները, հիմա բոլորովին այլ կերպ են։ 10 տարի առաջ որևէ մեկը չէր պատկերացնում, որ Ստամբուլում կամ Անկարայում ապրիլի 24-ին, այսինքն ցեղասպանության տարելիցի օրը, թուրքերը կարող են դուրս գալ փողոց եւ համերաշխություն հայտնել հայերի հետ։ Հիմա կա փաստերը եւ դրանից չես կարող որևէ տեղ գնալ։ Ասածս հետեւյալն է, որ գալու է ժամանակ, որ Թուրքիան իհարկե ճանաչալու է ցեղասպանության փաստը։ Խոսելով ցեղասպանության մասին, գիտեք, ես վերջերս հնարավորություն ունեցա գերմանական լրատվամիջոցների հետ շփվելու, իհարկե շատ բարձր գնահատելու Բունդեստագի կողմից ընդունված բանաձևը, եւ ես նրանց ասեցի, որ Գերմանիայի օրինակը շատ ազդեցիկ է։ Նա փաստորեն Թուրքիային ասեց, արա այնպես, ինչպես արել եմ ես, եւ դրանից դու չես տուժի։ Գերմանացիները ճանաչելով հոլոկոստը, դրանից չեն տուժել բնավ։ Նրանք շատ սթափ նայել են իրենց պատմությանը, առերեսվել են իրենց պատմության հետ եւ իրենք հաղթող են դուրս եկել։ Եվ նրանց վրա իրենց պատմությունը ճնշում չի գործադրում։ Իսկ հիմա թուրքերը իրենց պատմության ճնշման տակ են։ Բոլոր ժողովուրդներն գնահատում են իրենց պատմությունը, բայց հայտնի է, որ պատմության ընթացքում լինում են առաջնորդներ, լինում են իշխանություններ, ովքեր իրենց ժողովրդին տանում են սխալ ճանապարհով։ Եվ երբ որ ի վերջո տվյալ ազգի, տվյալ ժողովրդի կողմից գնահատվում է եւ գնահատվում է սթափ եւ օբյեկտիվ,
այս դրանով այս ճնշումը անկեղծ ասած իմ կարծիքով իմ համոզմունքն է դա այս ճնշումը վերանում է իսկ հիմա թուրքերը ինչ են ասում են թուրք ժողովուրդը այն ժողովուրդը չէ որ ի վիճակի լինի ցեղասպանություն իրագործելու բայց մենք չենք ասում որ դա թուրք ժողովուրդն է իրագործել մենք թուրք ժողովրդին չենք մեղադրում մենք մեղադրում ենք այն ժամանակվա իշխանություններին ովքեր ամբողջ պետական ապարատը լծեցին հայերին բնաջնջելու գործին եւ հիմա էլ մենք թուրք ժողովրդին չենք մեղադրում մենք մեղադրում ենք նրանց այսօր ովքեր ժխտում են մենք ժխտողականությունն ենք դատապարտում եւ որևէ մեկին ինձնից մի թութու խոսք երբեք չի լսել թուրք ժողովրդի մասին سيد الرئيس أنا قلت أن الغضب التركي هذه المرة اتخذ توصيفا دينيا وقال إن المسألة أصبحت مسيحية صليبية وأنتم تعلمون جيدا الآن خصوصا في منطقتنا في الشرق وفي العالم العربي نحن نعيش أزمة طائفية أزمة دينية أزمة تطرف أنتم الآن تتحدثون إلى الشعوب العربية والإسلامية ما هي رسالتكم كرئيس لأرمينيا الدولة التي تمثل الأرمن في العالم في هذه النقطة بالتحديد حتى لا تتحول القضية إلى قضية إسلامية مسيحية ونحن نتحدث عن الإبادة الأرمنية تاريخيا Գիտեք, թուրքերը միգուցե այդպիսի երանգ են դրել իրենց ուղղրջում ես նկատի ունեմ Թուրքիայի իշխանությունները։ Իհարկե, հասկացանք, տեսանք, այո, նրանց արտաբերած բառերը, բայց ցեղասպանություն ճանաչելը դա այսպես քրիստոնեական երանգ չունի։ Ցեղասպանությունը ճանաչել են ոչ միայն այսպես քրիստոնեությունը դավանող անհատներ կամ պետություններ եւ այստեղ խոսքը գնում է ավելի ճիշտ ոչ թե քրիստոնյայի մասին, այլ հումանիստի մասին։ Խոսքը գնում է ոչ թե քրիստոնյայի մասին, այլ մարդու մասին, ով դատապարտում է մարդկության դեմ գործած այդ հանցագործությունը։ Գիտեք, իհարկե, որոշ պարագաներում, որոշ հարցերում մեր այսպես հարևանները փորձում են այդ խնդիրներին կրոնական երանգ հաղորդել կախված լսարանից։ Միգուցե թեմաները ինչ որտեղ կարող է խառնվեն, բայց ես ուզում եմ այդպիսի երկու օրինակներ բերել։ Մեկը հենց ցեղասպանության հետ կապված է։ Այս ցեղասպանությունը ոչ իրագործվողը ում նկատմամբ իրագործում են եւ ոչ էլ իրագործողը կարծում եմ կրոնական համոզմունքներից չի ելնում։ Ես չեմ կարծում, որ Օսմանյան կայսրությունում տուժել են միայն ու միայն քրիստոնյաները կամ տուժել են միայն հայերը։ Սա մեկ։ Երկրորդ, Ադրբեջանը փորձում է Լեռնային Ղարաբաղի խնդրին եւս կրոնական երանգ հաղորդել։ Ինչ իրականության հետ բոլորովին կապ չունի։ Այսինքն, երբ որ լսարանը իսլամական է, մահմեդական է, ապա նրանք այս երանգավորումն են փորձում հաղորդել։ Երբ որ լսարանը եվրոպական է, նրանք արդեն խոսում են տարածքային ամբողջականության մասին։ Երբ որ հեռավոր արևելքում են, մեկ այլ բանի մասին են խոսում։ Բայց գոնե հայերի մասով երբեք չի կարելի մտածել, որ հայերը զուրկ են համակեցության գաղափարներից։ Այսօր մենք փայլուն հարաբերություններ ունենք Իրանի Իսլամական Հանրապետության հետ։ Մենք այսօր փայլուն հարաբերություն ունենք բազմաթիվ արաբական երկրների հետ։ Եվ եթե մենք այդ համակեցության կանոնները մեզ համար բարձր կանոններ չեն, ապա սա ինչպես է ստացվում։ Մենք ունենք հզոր համայնքներ արաբական աշխարհում, հայկական համայնքներ, եւ դա
մի տարվա չի, 5 տարվա չի, 10 տարվա չի Իրանի Իսլամական Հանրապետությունում։ Եվ մենք համակեցության կանոնները շատ լավ գիտենք եւ մենք այստեղ ուղղակի համաձայն չենք Թուրքիայի իշխանությունների հետ եւ այստեղ կրոնական խնդիր բացարձակապես չկա։ Միգուցե դրանք այդ կանոններով են ղեկավարվում, բայց մենք այդ կանոններով չենք ղեկավարվում։ أشرتم إلى قضية ناغورنو كاراباخ. في الآونة الأخيرة الأمور تصاعدت بشكل مسلح هناك. الحمد لله الأمور الآن هدأت قليلا. سؤالي سيد الرئيس، هل إن أرمينيا مع حق تقرير المصير لناغورنو كاراباخ أم أنتم مع استقلال هذه الجمهورية لتصبح دولة مستقلة بالكامل، مستقلة عن أرمينيا ومستقلة عن أذربيجان؟ Գիտեք, երբ որ 88 թվականին իսկ ես այն ժամանակ Ստեփանակերտում էի աշխատում, այսինքն Լեռնային Ղարաբաղում էի աշխատում, մենք դուրս եկանք փողոց մեր բողոքի ցույցով, մենք ասում էինք միացում, այսինքն մեր ցանկությունն էր միանալ մայր Հայաստանին։ Բայց սովետական միության փլուզման հետ կապված զուտ իրավական տեսակետից շատ ճշգրիտ լինելու պահանջից ելնելով Ղարաբաղում հանրաքվե անցկացվեց ինքնորոշվելու եւ անկախ պետություն դառնալու ուրեմն օրակարգով։ Անշուշտ առաջի հերթին կամքը Լեռնային Ղարաբաղում ապրողներինն է, թե նրանք ինչպես կուզենան լինել, ինչպիսի կարգավիճակով կուզենան ապրել, լինեն անկախ պետություն, թե միացած լինեն Հայաստանի Հանրապետությանը։ Ինձ համար ամենից կարևորը նա է, որ Լեռնային Ղարաբաղի բնակչության անվտանգությունը ապահովված լինի, որպեսզի նրանք հնարավորություն ունենան ապրելու իրենց պատմական հայրենիքում այնքան, ինչքան այս աշխարհը գոյություն կունենա, որովհետև իրենք իրենց պատմական հայրենիքում ապրել են հազարամյակներ։ Իսկ այդ անվտանգությունը կարող է ապահովվել միայն ու միայն Ադրբեջանի կազմից դուրս։ Որևէ մեկի համար հիմա կասկած չկա։ Եթե ինչ-որ մի չար կատակով գոնե մեկ օր Ղարաբաղը հայտնվի Ադրբեջանի կազմում, Ղարաբաղում մի հայ չի մնա։ Այնպես որ ամենակարևորը նա է, որ Լեռնային Ղարաբաղը դուրս լինի Ադրբեջանի կազմից։ Սա է կարևորը։ Այսինքն մենք կողմնակից ենք նրան, որպես Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը ինքը որոշի իր վերջնական կարգավիճակը։ Այնպես ինչպես ամբողջ աշխարհում տեղի է ունենում։ Եթե այդ իրավունքը հարգելի չլներ, եթե այդ իրավունքը ամենահիմնական իրավունքներից չլներ, այսօր երևի ՄԱԿ-ը բաղկացած կլներ 50, 60, 70 երկրներից եւ անկախացվող տասնամյակների ընթացքում երկրները չէին գա ՄԱԿ-ի անդամ չէին դառնա։ Նույն Ադրբեջանը այսօր անկախ երկիր չէր լինի, նույն Հայաստանն այսօր անկախ երկիր չէր լինի, որտեղ Ադրբեջանն ու Հայաստանը անկախացան սովետական միության փլուզման հետևանքով նայել, չէ՞։ Այնպես որ սա է, ամենահիմնական խնդիրը սա է։ Եվ Ադրբեջանի ղեկավարությունը սա է, որ պետք է հասկանա։ Այդ մարդկանց որևէ կերպ հնարավոր չէ պահել Ադրբեջանի կազմում։ سيد الرئيس، استسمحك فقط في فاصل قصير ثم نعود لاستكمال هذا الحوار الخاص. مشاهدينا الكرام، أرجو أن تتفضلوا بالبقاء معنا وقفة قصيرة، نعود بعد لاستكمال هذا الحوار الخاص مع الرئيس الأرميني سيرج ساركسيان. أهلا بكم مشاهدي الكرام في هذا الحوار الخاص مع الرئيس الأرميني سيرج ساركسيان. سيد الرئيس، كنا نتحدث قبل الفاصل عن نزاع ناغورنو كاراباخ وتفضلتم بشرح القضية.
أنا أود أن أدخل معكم إلى البعد الإقليمي الدولي للصراعات والنزاعات انطلاقا من ناغورنو كاراباخ. هناك من يعتقد ويكتب أن قضية هذا النزاع تتجاوز الصراع الأرميني الأذربيجاني، إنها جزء من صراع أوسع إقليمي دولي، في هناك أذربيجان وتركيا بكل المصالح والحلفاء، وهناك في المقابل أرمينيا وروسيا وإيران وغيرها. هل إن المنطقة أولا هل إن هذا النزاع له هذا البعد الإقليمي الدولي؟ وثانيا هل إن منطقتكم الهامة استراتيجيا هي مرشحة أكثر للسلام والأمن، أم هي ستشهد كغيرها من مناطق العالم نزاعات أخرى؟ Ես ինձ համար էի ասում, որ չնայած մեր տարածաշրջանը լայնածավալ չի, շատ մեծ չի, այստեղ իհարկե խաչվում են բազմաթիվ շահեր եւ այդ շահերի խաչումը կամ այդ շահերը չեն կարող ազդեցություն ունենալ այդ մարտահրավերների, այդ կոնֆլիկտների վրա, բայց որոշիչը էականը սրանք չեն հավատացեք։ Որոշիչը հետևյալ փաստն է։ Լեռնային Ղարաբաղում հազարամյակներով ապրել են մարդիկ, ապրել են հայեր եւ երբեք Ղարաբաղը Ադրբեջանի մաս չի եղել։ Երբ որ Ռուսաստանը խորհրդայնացավ եւ խորհրդայնացման գաղափարները տարածվեցին դեպի մեր տարածաշրջան, Հայաստանը անկախ երկիր էր, թեև շատ փոքր ժամանակահատվածով, նույն Ադրբեջանը կուսակցական մարմնի որոշմամբ կոմունիստական կուսակցության Կովկասյան բյուրոյի որոշմամբ Ղարաբաղը բռնակցվեց Ադրբեջանին, չունենալով Ադրբեջանի հետ որևէ ընդհանրություն։ Իմիջիայլոց այդպես վարվեցին նաև Նախճեվանի հետ։ Այսօր Նախճեվանում մեկ հայ չի մնացել։ Հայաթափվել է ամբողջովին, հայկական պատմամշակութային ժառանգությունը գրեթե ամբողջովին Նախիջևանում ոչնչացվել է։ Մի քանի տարի առաջ միայն մի քանի հազար խաչքարեր փշրվեցին, ջարդվեցին բոլորի աչքի առաջ, եւ ոչ մեկը, այդ թվում նաեւ ՅՈՒՆԵՍԿՕ-ն չկարողացավ այդ հանցագործությունը կանխել։ Լեռնային Ղարաբաղում սկսած 21 թվականից այդ մտքի հետ չեն համակերպվել ուղղակի մարդիկ եւ կախված նրանից, թե ինչպիսի փոփոխություններ են տեղի ունենում սովետական միությունում, թե ինչքանով ազատ կարելի էր արտահայտել տեսակետ, այդ շարժումը բարբերաբար ելնում էր իրականություն։ Մարդիկ ցանկանում էին վերամիավորվել Հայաստանի հետ։ Եվ դունիսկ եթե հիմա անկեղծ եմ ձեզ ասում, ամբողջ աշխարհը, բոլոր հիմնական ուժերը միավորվեն եւ Լեռնային Ղարաբաղի բնակչությանը համոզեն, որ պետք է ապրել Ադրբեջանի կազմում, հավատացեք, անհնար կլինի։ Այդ մարդիկ չեն համաձայնի։ Խոսքս ուժի մասին չի, որտեղ ցանկացած գերտերություն, նույնիսկ ցանկացած միջազգային կառույց կարող է ուժով այս խնդիրը լուծել։ Ասելս հետևյալն է. կարելի է ղարաբաղցիներին ոչնչացնել, կարելի է ցանկացած բռնություն կիրառել, բայց համոզել ապրել Ադրբեջանի կազմում դա անհնար է։ Ձեր ասածը միգուցե ավելի շատ կապ ունի բանակցային գործընթացի հետ, խնդրի լուծման տարբերակների հետ։ Ես վստահ եմ, իհարկե, եթե լինի միասնական մոտեցում, ապա խնդրի լուծման տարբերակը կգտնվի։ Բայց աշխարհը այդպես է զարգանում։
Չկա որևէ տարածաշրջանային խնդիր, որը չդիտարկվի շատ երկրների կողմից իրենց ազգային շահերի տեսակետից։ Եվ անկեղծ ասած, մենք չգիտենք դրա դեմ պայքարելու դեղատոմսը կամ էլ ընդհանրապես անհրաժեշտություն կա դրա դեմ պայքարել, թե չէ, որտեղ իրոք յուրաքանչյուր երկիր իր գործողություններում ելնում է իր ազգային շահերից։ على ذكر هذه المصالح سيد الرئيس في نيسان الماضي هنا في عاصمتكم يريفان أنتم أرمينيا وروسيا وجورجيا وإيران وقعتم ما سميتموها بخريطة طريق للتعاون في قطاع الطاقة. أنا سؤالي هل إن ما سميتموها بخريطة الطريق والتي نود أن نفهمها ما هي، هل هي لمنافع اقتصادية بحتة أم هي تؤشر إلى علاقات استراتيجية أوسع أمنية وسياسية وغيرها؟ Գիտեք, ես կարծում եմ, որ առաջի հերթին դա տնտեսական մի փաստաթուղթ էր եւ պահանջված փաստաթուղթ է։ Այսօր Արևելքը Եվրոպայի հետ կապող կարծում ենք, որ ամենահարմար ուղիներ անցնում են մեր տարածաշրջանում։ Եվ այդ ուղիներից մեկը կարող է լինել, այդ ուղիներից մեկի մի փոքրիկ հատվածը կարող է կազմել Հայաստանը, մի հատվածը կարող է կազմել Ադրբեջանը, կարող է Թուրքիան, բայց ապրանքները տեղաշարժվում են այնտեղով, որտեղ ավելի անվտանգ է։ Ապրանքները տեղաշարժվում են այնտեղով, որտեղ քաղաքական հարցերը չեն խոչընդոտում տնտեսական հարցերին։ Ուստի ես կարծում եմ, որ շատ դեպքերում իհարկե քաղաքականը խառնվում է տնտեսականին, տնտեսականը խառնվում է քաղաքականին, անվտանգության խնդիրները խառնվում են տնտեսականին, քաղաքականին եւ այլն։ Այսինքն զուտ, մաքուր, բյուրեղյա, ստիրիլ տնտեսական խնդիրներ գոյություն չունեն։ Մենք անշուշտ ուզում ենք, որ Հայաստանը դառնա տարանցիկ ճանապարհ եւ ոչ միայն ուզում ենք, այլ նաև այս ուղղությամբ հսկայական աշխատանք ենք իրականացնում։ Հիմա մենք իրականացնում ենք անկախ Հայաստանի պատմության մեջ ամենամեծ տնտեսական ծրագիրը եւ Վրաստանի հարավը մենք ուզում ենք կապել Իրանի հյուսիսի հետ, հյուսիս-հարավ մայրուղով եւ դա մի քանի միլիարդ դոլարանոց ծրագիր է եւ այս ծրագրի շնորհիվ այդ ճանապարհը կամ ավելի ճիշտ ժամանակը, որ ծախսում այդ ճանապարհը հաղթահարելու վրա կկրճատվի 2 անգամ։ Սա բնականաբար նաև շատ նորմալ հանգամանք է, որպեսզի արևելքից, Իրանից, հեռավոր արևելքից ապրանքները շատ կարճ ժամանակում հասնեն Սևծովյա նավահանգիստներ։ Եվ այս ուղղությամբ մենք շատ բաներ ենք իհարկե անելու։ Հավատացեք, որ Հայաստանում կա գիտակցությունը, որ անկախ կրոնից համակեցությունը լավ ապրելու պայման է։ Ի վերջո բոլորս պետք է գիտակցենք, որ կրոնները սահման ունեն գոնե ինչ-որ չափով, հա, եւ տարբեր կրոնի պատկանող մարդիկ կամ ապրում են հարևանությամբ նրանց մի մասը, կամ ապրում են իրար ներսում։ Եվ ծայրահեղականությունը լինի դա ցանկացած կրոնի մեջ կամ ցանկացած կրոնի ներկայացուցիչի մեջ միշտ վտանգավոր է հասարակության համար, ցանկացած հասարակության համար։ Հիմա տեսեք, Սիրիան վերցնենք։ Իհարկե հակամարտությունից, սիրիական հակամարտությունից մենք տուժեցինք անշուշտ։ Իհարկե քրիստոնյա փոքրամասնությունները տուժեցին, բայց արդյոք միայն քրիստոնյա փոքրամասնությունները տուժեցին։ Արդյոք միայն քրիստոնյաները տուժեցին։ Կարծում եմ ամենամեծ վնասը հասցվել է հենց Սիրիային, Սիրիայի ազգաբնակչությանը, էլի։ Ուզում եմ ասել, ծայրահեղականությունը միշտ վտանգավոր է։ Եվ Հայաստանում
դա շատ լավ գիտացում է։ Մենք ունենք պատմական հիշողություն։ Եվ այդ պատմական հիշողությունը մեզ ստիպում է հասկանալ, որ նորից եմ ասում, լավ ապրելու համար, անվտանգ ապրելու համար համակեցությունը դա շատ անհրաժեշտ հանգամանք է։ سيد الرئيس، سؤالي الآن ربما يمهد لأسئلة أخرى. هل إن أرمينيا تعتبر دولة محايدة في ظل الصراعات الدولية وصراعات المحاور، أم هي تنتمي لمحور على حساب محور آخر؟ Այնպես որ նայած ինչ հակամարտության մասին է խոսքը, եթե կոնկրետ ասեք հակամարտությունը, մենք իհարկե ցանկացած հակամարտության վերաբերյալ ունենք մեր դիրքորոշումը, բայց համարում ենք, որ ավելի ճիշտը եւ առաջադեմը նա է, որպեսզի միջազգային իրավունքի դրույթների հետ ուրեմն համընկնեն մեր գործողությունները, որպեսզի մենք պատասխանատու լինենք բոլոր այն փաստաթղթերի, պայմանագրերի, դրույթների կատարման համար, որոնց տակ կա մեր ստորագրությունը։ Վերջը մենք մտնում ենք որևէ միջազգային կառույց, մեր կամքով, բայց ընդունելով այդ կառույցի կանոնները, ուրեմն այդ կանոնները մենք պարտավոր ենք հարգել։ نعم. في موقع وزارة الخارجية الأرمينية هناك تحديد لبنود وعناصر السياسة الخارجية الأرمينية. عندما نقرأ نجدها تريد علاقات جيدة مع الولايات المتحدة الأمريكية، مع أوروبا، مع روسيا، إلى غير ذلك، مع كل دول العالم تقريبا. عندما سألتكم هل إن أرمينيا هي دولة محايدة أو غير محايدة، سأعطي مسألة دقيقة. أنتم عضو في منظمة ما تعرف بمنظمة الأمن الجماعي التي تضم أرمينيا، روسيا، بيلاروسيا، كازاخستان، طاجيكستان وقرقيزستان. هناك من يعتبر أو من يصف أن هذه المنظمة هي منظمة موازية لما يسمى بالحلف الأطلسي. هل هي كذلك سيد الرئيس؟ Գիտեք, ես չեմ կարծում, որ ՀԱՊԿ-ը հակակշիռ է ՆԱՏՕ-ին։ Այո, ՀԱՊԿ-ը ևս ռազմաքաղաքական դաշինք է, որը կոչված է ապահովելու մեր ուրեմն անդամ երկրների անվտանգությունը։ Լինելով ՀԱՊԿ-ի հիմնադիր անդամ, մենք մշտապես համոզվել ենք, որ ՀԱՊԿ-ը ձգտում ունի, ցանկություն ունի համագործակցելու ՆԱՏՕ-ի հետ։ Եվ այս առումով, իհարկե դեռևս մենք մեծ հաջողություններ չունենք, միգուցե ելնելով նրանից, որ ՆԱՏՕ-ն համարում է, որ ինքը ավելի կազմակերպված է, ավելի այսպես ընկալելի ընդունելի կառույց է կամ այլ պատճառներով դեռևս դա այդքան տարածում չի ստացել եւ համագործակցությունը շատ լայն չէ, բայց պետք է ասեմ, որ նորից կրկնեմ, ասեմ, որ մենք չենք դիտարկում մեր շահերը ուրիշների հակասության համատեքստում։ Մենք միշտ ցանկանում ենք, որպեսզի համընկնեն Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի շահերը, որպեսզի իրանց մեջ կոնֆլիկտ չլինի եւ այդ պարագայում մեզ համար ստեղծում է ամենալավ ժամանակները։ Գիտեք, հակասությունների վրա շահ փնտրելը միշտ վտանգավոր է։ Եվ մենք այդպիսի օրինակներ ունենք եւ մեր տարածաշրջանում եւ տարբեր տեղեր։ Եվ լինելով ՀԱՊԿ-ի անդամ, մենք այո, ճիշտ եք նկատում, ես նաեւ հարցի ենթատեքստն եմ տեսնում, մենք համագործակցում ենք ՆԱՏՕ-ի հետ եւ համագործակցում ենք սերտ։ Հենց սա եւս մեկ անգամ խոսում է այն մասին, որ ՀԱՊԿ-ը եւ ՆԱՏՕ-ն ստեղծված չէ նրա համար, որ անպայման իրար հետ կոնֆլիկտ ունենան։ Սա է մեր տարածաշրջանի պատկերը, սա է, որ ստեղծվել է Խորհրդային Միության փլուզումից հետո։
طيب في هذا الإطار سيد الرئيس، رئيس أو الأمين العام لهذه المنظمة، منظمة الأمن الجماعي، أو هناك من يسميها أيضا منظمة المعاهدة الأمنية المشتركة، الأمين العام السيد نيكولاي بورديوزها هنا في يريفان في عاصمتكم في 8 من شهر حزيران الماضي يقول التالي: إن دمج أنظمة الدفاع الجوي في المنطقة يمهد لنشر نظام دفاع جوي في منظمتكم بالكامل، وأن الاتفاق لنشر نظام صواريخ في أرمينيا يخضع لدراسة للمصادقة عليه في برلمان البلدين. نحن نتحدث عن أنظمة صواريخ S-300. ما هو موقف الرئيس الأرميني من نصب صواريخ S-300 في أرمينيا ضمن منظمة الأمن الجماعي؟ Գիտեք, նախ պետք է ասեմ, որ սա նոր թեմա չի, եւ այս թեման շատ վաղուց առկա է մեր իրականության մեջ։ Սկզբնական շրջանում նույնիսկ ունեինք ԱՊՀ մեկ ընդհանուր հակաօդային պաշտպանության համակարգ։ Եվ պետք է ասեմ նաև, որ վաղուց, շատ վաղուց մենք արդեն առնվազն դժվարանում եմ ասել, համենայն դեպս 7-8 տարի է, որ Հայաստանում մենք ինքներս ունենք այս 300 համակարգեր եւ մեր հակաօդային պաշտպանության հիմնական միջոցները հենց այս 300-ներն են։ Եվ եթե ՀԱՊԿ հակաօդային պաշտպանության համակարգում եւս նոր հրթիռներ տեղակայվեն Հայաստանում, դա միայն ու միայն դրական կարող է լինել, որտեղ դրանք հակաօդային պաշտպանության միջոցներ են, այսինքն պաշտպանողական միջոցներ են։ Բայց պետք է ասեմ, որ դա այդ միասնական համակարգ կոչվածը չի նշանակում ազգային համակարգերի վերացում։ Կոնկրետ այս պարագայում Հայաստանի հակաօդային պաշտպանության ուժերի հրամանատարը լինելու է Հայաստանի զինված ուժերի հակաօդային պաշտպանության պետը եւ հրամանները ինքն է արձակելու։ Այսինքն սա ոչ թե ազգային հակաօդային պաշտպանությունների վերացում է եւ մի ընդհանրականի ստեղծում, այլ ջանքերի համատեղում։ Եվ սա շատ նորմալ է, առանց որևէ բանի։ Այսինքն մեր հակաօդային պաշտպանությունը իրականացնելու ենք մենք մեր գործընկերների աջակցությամբ, այնպես ինչպես մեր գործընկերները իրենց հակաօդային պաշտպանության խնդիրները իրականացնելու են իրենց ուժերով, անհրաժեշտության պահին մեր օժանդակությամբ։ Ես այս հարցերին շատ մանրամասն եմ տիրապետում, որտեղ ամենայն հավանականությամբ գիտեք, որ ես շատ տևական ժամանակ եղել եմ պաշտպանության նախարար եւ այս խնդիրներին ծանոթ եմ։ صحيح، كنتم وزير الدفاع وكنتم وزير الدفاع مقاتلا أيضا وليس مجرد وزير دفاع وراء المكاتب. سيد الرئيس، أشرت قبل قليل إلى سوريا. سؤالي دقيق وواضح: هل إن أرمينيا تقف إلى جانب الدولة السورية ورئاستها وقيادتها في مواجهة الجماعات المسلحة، أم تعتبر ما يحصل في سوريا تعتبره نزاعا داخليا لا علاقة له به، علما أنكم وجهتم برقية تعزية للرئيس السوري عندما حصلت عمليات إرهابية في طرطوس أخيرا؟ Մենք մեր հարաբերությունները պահպանում ենք Սիրիայի իշխանությունների հետ եւ համարում ենք սա ճիշտ եւ ով լինի Սիրիայում իշխանություն, մենք համագործակցելու ենք սիրիական իշխանությունների հետ, որովհետեւ ինչպես ասեցի, թեև գրեթե հայ համայնք ամբողջովին դուրս է եկել Սիրիայից, բայց այնուհանդերձ մենք այնտեղ դեռևս մի քանի հազար հայրենակիցներ ունենք եւ մեզ համար չափազանց կարեւոր է նաեւ մեր պատմական ժառանգությունը։ Պես որ ես
միայն ու միայն կցանկանամ հնարավորինս կարճ ժամանակում, որպեսզի խաղաղություն տիրի Սիրիայում, հանդարտություն տիրի Սիրիայում։ Ես կցանկանամ, որպեսզի իհարկե սիրիացիները որոշեն, թե ով պետք է լինի իրենց ղեկավարը։ Ես կցանկանամ, որ սիրիացիները այսքան տանջանքից, այսքան չարչարանքից հետո հնարավորություն ունենան եռանդով լծվելու երկրի վերականգնմանը։ Ես բազմաթիվ անգամ եմ եղել Սիրիայում, տեսել եմ ծաղկուն քաղաքներ, ծաղկուն համայնքներ, եւ հիմա երբ որ հեռուստատեսությամբ եմ տեսնում, ուղղակի դժվարանում եմ պատկերացնել, թե ինչի է վիճակի մարդկային ցասումը, ինչի է վիճակի մարդկային ատելությունը։ سيد الرئيس، الأرمن في بلادنا العربية في منطقتنا العربية بكل صراحة هم أرمن، لا يزالون أرمن، يحتفظون بقوميتهم وبهويتهم وبتقاليدهم. والحقيقة أن العلاقات بين العرب والأرمن هي ليست وليدة سنوات أو حتى عقود، هي من قرون، منذ ديكران الكبير إلى سقوط كيليكيا تقريبا. وللأمانة فإن الأرمن يعني كان لها دور كبير ثقافيا وسياسيا في كل شيء تقريبا في بلادنا العربية. ربما حتى البعض لا يعلم أن يعني هناك من ساهم من الأرمن حتى في النهضة العربية. أنا سؤالي باعتباركم رئيس أرمينيا والذي يفترض أنه يضم كل أرمن العالم، يمثل كل أرمن العالم، ماذا تخططون لتنمية العلاقات بين أرمينيا ومعظم الدول العربية على مستوى اقتصادي، على مستوى ثقافي، على مستوى سياحي، على كل المستويات؟ Իրոք մենք շատ լավ հարաբերություններ ունենք բազմաթիվ արաբական երկրների հետ, շատ լավ։ Եվ այդ հարաբերությունները միջպետական այսօրվա մեր հարաբերությունները առաջին հերթին հիմնված են հենց մեր ժողովուրդների դարավոր բարեկամության վրա։ Դարերով հայերի եւ արաբների միջև բազմաթիվ շփումներ են եղել եւ բազմաթիվ լավ գործեր են եղել։ Օսմանյան կայսրությունում հայերի ցեղասպանությունը ստիպեց մեր ժողովրդի շատ զավակների ապաստան խնդրել, ապաստան փնտրել Մերձավոր Արևելքի երկրներում։ Եվ իհարկե մենք շատ շնորհակալ ենք, որ ոչ միայն ապաստարան տրվեց ցեղասպանությունից մազապուրծ եղածներին, այլ նաև հնարավորություն ընձեռնվեց նրանց զարգանալու, հասնելու հաջողությունների։ Եվ բազմաթիվ են դեպքերը, երբ որ արաբական երկրներում ցակումով հայերն են պաշտոնյաներ եւ բարձր պաշտոնյաներ։ Ահա այս հիմքի վրա մենք զարգացնում ենք մեր պետական հարաբերությունները եւ այս նույնիսկ փոքր մտավախությունն եմ թվարկելու, որ հանկարծ եթե որևէ մի երկիր մոռանամ, ապա կարող է այդ մարդիկ նեղանան։ Իրոք մենք փայլուն հարաբերություն ունենք գրեթե բոլոր երկրների հետ, իսկ դրանք դրսևորվում են մշտապես համագործակցությամբ քաղաքական ոլորտում, հումանիտար ոլորտում, տնտեսական ոլորտում, իսկ գրեթե տարի չի լինում, որ այցեր չկազմակերպեն, ինչպես դեպի, այնպես էլ այն կողմից։ Եվ մենք նպատակադրված ենք մեր հարաբերությունները մշտապես զարգացնելու։ Մենք գրեթե նույն տարածաշրջանում ենք ապրում եւ ընդամենը 1 ժամվա թռիչք եւ մենք գտնվում ենք այդ տարածաշրջանում, այնպես որ մենք անպայման մեր հարաբերությունները պետք է խորացնենք եւ դա անելու ենք։ Եվ կապող օղակը հենց մեր քույրերն ու եղբայրներն են, ովքեր ապրում են արաբական երկրներում։ Նրանք, գիտեք, առաջին հերթին նրանցով են ճանաչում մեզ։ Առաջին հերթին նրանց վերաբերմունքը հիմք է հանդիսանում իշխանությունների համար վերաբերմունքի դեպի Հայաստան։ Եվ մենք դրանով պարտանում ենք։ Մենք ունենք հավելյալ մի կապող կամուրջ, հավելյալ մի օղակ, որ մեզ կապում է։
سيد الرئيس، أنتم لديكم علاقات مع معظم دول العالم وهذا حقكم بما فيها مع إسرائيل تماما كما تركيا وأذربيجان لديها علاقات مع إسرائيل. سؤالي: ألا تعتقدون أن من حق الشعب الفلسطيني أن يواجه ويقاوم أيضا لإزالة الاحتلال؟ Մենք լավ հարաբերություններ ունենք նաև Պաղեստինի ժողովրդի հետ։ Ես պաշտոնական այցով երբևէ չեմ եղել Իսրայելում, թեև մի քանի անգամ իրոք եղել եմ Իսրայելում, բայց եղել եմ նաև զուգահեռաբար անպայման նաև Պաղեստինում։ Այնպես որ մենք այստեղ թաքցնելու ոչինչ չունենք, եւ մենք իհարկե կողմնակիցն ենք Պաղեստինցի ժողովրդի ինքնորոշման իրավունքի։ Մենք չենք կարող մի պարագայում լինել ինքնորոշման իրավունքի կողմնակից, անկախ ազատ սեփական կարգավիճակը որոշելու իրավունքի կողմնակից, իսկ մի դեպքում գիտեք նենց հանգիստ բան անենք, ասենք, քանի որ Իսրայելն է այստեղ զգուշ է պետք է լինել, ոչ, մեր դիրքորոշումը շատ հստակ է։ Եվ մենք Պաղեստինցի ժողովրդի մեջ շատ բան է կապում։ Չեմ ուզում գնալ պատմության խորքերը, բայց մենք շատ լավ ենք վերաբերվում, շատ լավ։ السؤال الأخير سيد الرئيس، رغم ما ذكر قبل فترة من مشكلة في ناغورنو كاراباخ وهذا النزاع المسلح والذي ربما أثر سلبيا حتى على مجيء السياح إلى أرمينيا، لكن بكل صراحة من يزور بلدكم يلاحظ أنه بلد يتطور، ينهض، يتقدم، وأهم شيء أنه بلد يتمتع بأمان. هي مقابلتكم إلى العالم العربي. ما هي أهم إنجازات أرمينيا خلال السنوات الماضية؟ والنقطة الثانية: ماذا تطلبون أو تتوقعون من العالم العربي لصالح أرمينيا؟ Նախ ես հրավիրում եմ բոլոր այն արաբներին, ովքեր ուզում են տեսնել գեղեցիկ երկիր, լավ բնություն, համեղ ուտելիք Հայաստան։ Ակնկալիքս հետևյալն է, որ մշտապես զարգացնենք մեր առևտրատնտեսական հարաբերությունները։ Որևէ գաղտնիք չկա, որ արաբական երկրներում, արաբական աշխարհում բավականաչափ կուտակված կապիտալ կա, եւ այդ կապիտալը միշտ ներդրումների ձևով տարածվում է աշխարհի տարբեր վայրերում։ Ուզում եմ բոլորին ասել, որ այս առումով Հայաստանը ապահով երկիր է եւ մեր պետությունը երաշխավորում է ցանկացած այդպիսի ներդրում։ Ուզում եմ, որպեսզի իմ արաբ քույրերն ու եղբայրները վստահ լինեն, որ մենք կրոնական համերաշխության կողմնակից ենք։ Ուզում եմ, որպեսզի նրանք լավ վերաբերվեն իմ հայ քույրերին ու եղբայրներին, ովքեր ապրում են այնտեղ։ Համերաշխությունը միշտ լավ հաջողություն է բերում։ Ինչ վերաբերում է ձեռքբերումներին, որ Հայաստանը ունեցել է այս ընթացքում, դժվար է ինչ-որ բան այսպես առանձնացնել ասել։ Եմ պետք է ասեմ, որ սովետական միության պարագաներում Հայաստանը համարվում էր ամենայն դեպս բավականաչափ զարգացած գոնե այս մասշտաբներում երկիր, բայց սովետական միության փլուզումից հետո այն բոլոր դժվարությունները, որ առկա էին սովետական նախկին սովետական միության հանրապետությունների առջև, առկա էին նաև Հայաստանում, բայց գումարած ավերիչ երկրաշարժը, որ տեղի ունեցավ 88 թվականին ու շրջափակումը շատ ծանր հանգամանք էր եւ դրանից Հայաստանի տնտեսությունը շատ տուժեց պատերազմից։ Եվ ուրախ եմ, երբ որ հիմա, երբ որ համեմատվում է օրինակ նախկին ԱՊՀ երկրների ցուցանիշները, որոշակի ցուցանիշներ, օրինակ համախառն ներքին արդյունք, միջին աշխատավարձ, նվազագույն աշխատավարձ եւ այլն, տնտեսական աճ, ուրեմն
ինֆլյացիա եւ այլն այս բոլոր բաները մենք գոնե կեսից ավելի առաջ ենք, քան իդ սա համարում են ձեռք բերում։ Ես համարում եմ, որ մենք բավականաչափ հաջողություններ ենք արձանագրել ժողովրդավարության զարգացման գործում, քաղաքացիական ինստիտուտների ամրապնդման գործում, այսօր մենք ունենք քաղաքացիական հասարակություն։ Ես համարում եմ, որ այսօր Հայաստանի մամուլը էապես տարբերվում է այն մամուլից, որ կար 5 տարի առաջ, 8 տարի առաջ, 10 տարի առաջ։ Ես համարում եմ, որ տնտեսական հարաբերություններն այսօր Հայաստանում բավականաչափ մոտ են եվրոպական տնտեսական հարաբերություններին։ Մենք վաղուց արդեն առևտրի համաշխարհային կազմակերպության անդամ ենք, մենք միջազգային ֆինանսական կորպորացիա եւ համաշխարհային բանկի գնահատականներով բիզնես վարելու առումով 189 երկրների մեջ գտնում ենք 35-րդ տեղում, աճից, ինչպես ասում են, Չեխիան է, ձախից Ճապոնիան, կարծում եմ սա շատ լավ այսպես հարևանություն է, բայց անշուշտ մենք զարգանալու շատ մեծ տեղ ունենք եւ ակնկալիք ունենք եւ ջանքել ենք ներդնում եւ համոզված ենք, որ առաջկա 10 տարում Հայաստանը բոլորովին այլ երկիր է լինելու։ إن شاء الله. شكرا جزيلا لكم سيد الرئيس سيرج سركسيان على تشريفكم قناة الميادين. شكرا لكم مشاهدي الكرام على حسن المتابعة. طبعا انتبهتم جيدا، هذا اللقاء مع الرئيس الأرميني كان لقاء معرفة ومواقف وأيضا توجيه رسائل، لم نكن في وارد اللقاءات الجدلية بطبيعة الحال. شكرا لكل من ساهم في إنجاز هذا الحوار الخاص، الفريق الذي معنا هنا من قناة الميادين، نيكول كاماتو، هايك أوهانيان، مصطفى حركة، مع شكر خاص للسيدة ميراي خانميريان والمكتب الصحفي للرئيس الأرميني. مع تقديري لكم، في أمان الله. شكرا لكم سيد الرئيس.